շատ լավ։ Խնդրեմ ֆակտոր։ Ֆակտոր TV Մանյա Պողոսյան, Ֆրանսիայի արտաքին գործերի նախարարը մամուլի ասուլիսի ժամանակ ասել է, որ Ադրբեջանը միջև COP29-ը պետք է ցույց տա, որ անկեղծ խաղաղություն է ցանկանում, ակնկալելով, որ այդ ժամանակ գոնե միջև պետք է խաղաղության պայմանագիր կնքվի։ Որքանով է իրատեսական այս ժամկետները, արդյոք միջազգային բավարար ճնշում կա այս ուղղությամբ, այդ թվում նաև Ադրբեջանում պահվող անձանց վերադարձի ուղղությամբ։ Շնորհակալ եմ հարցի համար, մենք շնորհակալ ենք մեր բոլոր գործընկերներին աջակցող խոսքերի, նաև մեր քաղաքականության աջակցելու մասին։ Ժամկետների մասին բնականաբար չենք խոսում, որովհետև գործընթացը տեղի ունենում, լավ կլիներ, որ կարողանայինք ժամկետների մասին խոսել, բայց ցավոք սրտի հիմա չենք կարող։ Միջազգային գործընկերների աջակցություն կա, թե որքանով է մեծ ճնշումը Ադրբեջանի վրա, կարող ենք դատել ուրեմն տեղի ունեցող իրադարձություններից, հայտարարություններից, նաև տարբեր երկրների պաշտոնատար անձանց։ Միջոցառումը, այո, Ադրբեջանում կազմակերպվելիք բավականին կարևոր է, ներկայացուցչական կազմը լինելու Բաքվում։ Մենք հույս ունենք, որ մեր միջազգային գործընկերները կաջակցեն մեզ խաղաղության օրակարգ առաջտանելու համար։ Երբ կստորագրվի ինչ ժամկետներում, ինչ տեսքով, շատ ենք խոսել սրա մասին, գործընթացներ են տեղի ունենում, հուսանք ամեն բան կգնա դեպի դրական զարգացումներ։ Շնորհակալ։ Դա Հայաստանից մասնակցություն լինելու է։ Ես չունեմ ձեր հարցին այս պահին պատասխան, եթե նման զարգացում լինի, բնականաբար դուք կիմանաք, այս պահին կարծում եմ պահը դեռ պատեհ չէ դրա մասին խոսելու։ Շնորհակալ։ Ազատություն ռադիոկայան, մեկական հարցը, խնդրում եմ։